որոշողը սպարապետն էր։ Սրտին թե Գրետա մայրիկին։ Ամեն ինչի ինքի իմանալով ինք ինձ լուրջ առաջարկություն է արել։ Գուցե ցավացնեմ հիմա մի քիչ, կներես։ Երբեք իմ մասին վատ բան չեն խոսել։ Կեղծամեի դնում գլխիս, որ մարդիկ չճանաչեն։ Նույնիսկ մեքենա եմ նվեր ստացել։ Ես միայն նվեր ընդունել եմ իմ հարազատների կողմից։ Չեմ հիշում ուր էր գնացել այդ պետական մասշտաբով կիսաշրջազգեստ իր կոստյումով այդ նվերն էր բերել։ Գիշերային այդ շորերով ուզում էի տնից հանեի դուրս, որ ինքը հասկանար, որ ես ինչ վիրավորված եմ իր հետ պահվածքից, ամբողջ գիշեր մատուռում եմ անցկացրել, անկեղծ ասեմ, մոմ եմ վառել, ներողություն եմ խնդրել, ու այդքան նմանություն Ազգեն Սարգսյանին ես չեմ տեսել իմ կյանքում։ Մարդիկ, որ ապրում են, պիտի ապրեն այնպես, որ վատ չզգան իրենց անցյալից։ Ամբողջ կյանքում մամետ ճմկտոցը իմ մեջ տպավորված է։ 15 տարեկան է արդեն, մի անգամ ինքը ասաց, «Մամա, քեզ լսել էր արդեն սեքսին վոլբան»։ Իսկ ինչու չուզեցավ հայրիկի հետ կապը պահել։ Որ ասել էր «Պապ», զարմացել էր, «Պապ, ինքը քո պապան է»։ Երեք նոր շատ սիրուն գործեր են սպասում։ Ինձ հեքիաթներ դու մի պատմիր։ Հաղորդման գործընկերներ։ Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ։ Ամենասկզբից ուզում եմ խնդրել միանաք Հերմնե դիալոգի պաշտոնական էջերին, Instagram-ում եւ Facebook-ին, ինչպես նաեւ միացեք եւ բաժանորդագրվեք YouTube-ի իմ պաշտոնական ալիքին, որովհետեւ հենց ձեր դիտումների շնորհիվ է, որ իմ սիրելի նախագիծը կյանք ունի եւ շարունակում է ապրել։ Ես այսօր ուզում եմ ներկայացնել ձեզ Armenia Wine ընկերության մի հրաշակերտ կոնյակ, V&M կոնյակը, որը 10 տարի շարունակ 8 մետր խորության բազալտե մառանում Արամ Խաչատրյանի երաժշտության ներքո է հնացել։ V&M կոնյակը կատարելության հասնելու գերագույն դրսևորում է, որի ստեղծման համար Armenia Wine ընկերությունը ավտոմատացումից անցնում է կատարել ձեռքով արտադրության, բերքահավաքից մինչև շշալիցը և պիտակի ամրացումը։ Ես իհարկե կվայելեմ այս 10 տարեկան կոնյակը ընդամենը մի քանի կում։ Հրաշալի է։ Աննկարագրելի համ եւ բույր ունի V&M կոնյակը եւ այսօր ես իմ սիրելի հյուրի հետ մեր օրվա ավարտին անպայման կվայելենք այս կոնյակից, իսկ հիմա ուզում եմ ներկայացնել ձեզ այսօրվա իմ հյուրին։ Մի ռոպե, հիմա դուք կիմանաք, թե ով է լինելու իմ հյուրը։ Չանջատեք։ Եթե բարեցի։ Բայց դե իհարկե բոլորդ հասկացաք, որ այսօր իմ հյուրն է լինելու 90-ականների ամենասիրելի երգչուհիներից մեկը, հայկական շոու-բիզնեսի սեքս խորհրդանիշ Լիլիթ Կարապետյանը։ Գնամ դուռը բաց եմ։ Սիրելիներս, ես արդեն գտնվում եմ Հերմինե Ստեփանյանի մուտքի առջև համարյա եւ մեծ ուրախությամբ ուզում եմ ասել, որ այսօր մի այլ տեսակի այսպես երջանկությամբ եմ եկել Հերմինեի մոտ, որովհետև նա այն վաղեմի հարազատն է։ Ես միշտ սիրել գնահատել եմ նրա արտաքինը, միտքը, հոգին, որոնք միշտ համահունչ են եղել, այսինքն եղել են շատ գեղեցիկ, եւ քանի որ ես էլ շատ եմ սիրում համեղ սնվել, ես գիտեմ, որ Հերմինեն ինձ հյուրասիրելու է, եւ միասին մտերմիկ զրույց ենք ունենալու։ Մի խոսքով կհանդիպենք Հերմինեիս մոտ հարգանքներով Լիլիթ Կարապետյան։ Այեմ, շատ մերսի, որ եկար։ Ես գիտեմ դու ինչքան ծանրաբեռնված ես, ինչքան զբաղված ես։ Ինքդ բարակայում։ Ու այդ զբաղվածության հետ որ մի հատ էլ հասցրեցիր նաև ինձ հյուր գալ, իմ համար շատ մեծ ուրախություն է։ Անպայման, մամաս քեզ շատ շատ եմ միշտ այսպես հերվից հեռու շատ սիրում ու գնահատում եմ, միշտ, որ իմացավ քեզ մոտ եմ գալիս, ասես Լիլիթ, ինչ գործ ունենաս,
Պիտի էտ ամենի։ Հետաձգի ու գնա Էրմինեի մոտ։ Այո, ու եկել եմ, էլի։ Ես առաջարկում ենք շամպայնով իրար հետ սկսենք, որտեղ ես քեզ բարի գալուստ եմ ուզում ասել, որտեղ մեր հանդիպումը տոնա։ Իհարկե։ Ու իմ ցանկություններից մեկը, որ դու այսօր լրիվ ինձ քաթափես, ոչ մի բանի մասին չմտածես, վայելես ու տենց գնաս հանգստացած ու լիքը էներգիայով, որ նորից շարունակես ստեղծագործել, աշխատել եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, այդ տրամադրվածությամբ էլ եկել։ Հա, ի՞նչ լավ։ Ես առաջարկում մենք փրփրուն գինով սկսենք, խաղուն գինով սկսենք։ Ինչ էլ սիրուն ես արտահայտում, փրփրուն գինի։ Իմի չայլոց մի հատ հետաքրքիր բան ասեմ։ Ես ես վերջերս քո հարցազրույցներն էի նայում ու հիանում էի քո հայերենով։ Թվում է թե բոլորս պիտի լավ հայերեն խոսենք, բայց շատ արդեն հազվադեպ հանդիպում ենք, որտեղ էս քո լավ հայերենը։ Մամաս կարող է փաստել նա։ Ահա, եւ մամաս ես իրան միշտ ասում եմ քայլող հանրակի տարան։ Ինքը շատ շատ էսպես հարուստ մտքով, ուղեղով սովորած, կարմիր դիպլոմներով։ Մի խոսքով այն թվի ճիշտ մարդկանցից է, մանկավարժականի բանասիրականն է ավարտել։ Ահա, հասկացա, այո, հասկացա։ 15 տարի ԶԱԿՍ-ի վարիչ է եղել Ալավերդում ու շատ ինքը շատ sense սիրուն սիրտ ունեցող կին է ու բարի։ Այսինքն ամբողջ Ալավերդին ոչ մեր հայտնի դառնալը արդեն մամայիս միջոցով մեզ գիտեր, հա։ Կար այդ պահանջը քո եւ Կարենի հանդեպ, կրթության հանդեպ, գիտելիքի հանդեպ։ Դրանից եկել է այն ինչը, որ տանը մենք արդեն լսել ենք, սովորել ենք, դպրոցական տարիներին էլ շատ խիստ է եղել ու միշտ պահանջել է ու հետաքրքիր մի բան փաստեմ, ինքը վատ է զգում, բայց մեր վեճը միշտ եղել է կոնկրետ դպրոցի հետ կապված, մայրս ինձ երբեք խփած չկա, բայց ճմկտած կա։ Դպրոցում որ մի քիչ վերանում է, ես գնում եի բասկաթորի մեջ, այսպես որ բարկանում էր, գնում էի բասկաթորի մեջ, այսպես կծկված կիսապարկած դիրք էի ընդունում, մաման ձեռքը չէր գնում, որ բնականաբար աղջկան չի կարելի, տղային նույնպես։ Նա գալիս էր, ասես ճմկտում է։ Ամբողջ կյանքում մամայի ճմկտոցը դի մեջ տպավորված է։ Իսկ դու դասերակցության ի՞նչ մեթոդ ունես։ Ես սկզբից ուրիշ մեթոդ ունեի, մի քիչ մեր ժամանակների մեթոդ, բայց ես հասկացա, որ դրանով իմ եւ ворթուս հարաբերությունները փչացնում եմ, ինքը ուրիշ ժամանակաշրջանի մարդ է եւ ես իրավունք չունեմ պահանջել այն ամենի ինչը, որ ինձնից են պահանջել, եւ համակարգս փոխեցի, մի օր շատ էի ջղայնացել, դպրոց չէր ուզում գնալ, ես մի քիչ կոպիտ վարվեցի նրա հետ, հետո հասկացա, որ լավ չզգաց ինքը իմ այդ կոպտությունից, այսպես առողջապես։ Ես ամբողջ գիշեր մատուռում եմ անցկացրել, անկեղծ ասեմ, մոմ եմ վառել, ներողություն եմ խնդրել ու դա եղել է վերջին դեպքը, որ ես նրա վրա բարկացել եմ կամ ինչ-որ մի բան եմ փորձել անել, եւ այդ օրվանից հետո լրիվ հակառակ բանը ստացվեց, ես հասկացա, որ ամեն երեխա իր լեզուն ունի, էլի պիտի այդպես վարվես, այսինքն պետք չի շատ խիստ լինել։ Դա ավակ սերնդի մեթոդները ուրիշ է։ Ես ուրեմն հիմա որ հետ եմ, ասում եմ, լավ, ինչի՞ են այդքան խիստ մեզ մեր հանդեպ, այլ կարելի շատ ավելի հեշտ բոլոր հարցերը լուծել, եւ իսկապես հիմա որ նայում եմ, մեր սերնդի մայրերը արդեն երեխաների հետ արդեն ընկերություն են անում ավելի շատ, քան այդ ծնող երեխա հարաբերությունն են պահում։ Ես չէի պատկերացնի, որ մեր տարիներին, մեր մամաներին ասենք, չեմ ուզում այսօր դպրոց գնալ, ու մաման ասեր, լավ, մի գնա, ոնց չես ուզում, մի վարկյանից դու դրսում ես հայտնվում, այդ չեմ ուզում։ Մերկ, այո, մենք պայուսակնել վերևից գլխի։ Ես էի վարվում նրան այդ գիշերային այդ շորերով, ուզում էի տնից հանեի դուրս, որ ինքը հասկանար, որ ես ինչ վիրավորված եմ իր այդ պահվածքից, բայց ինքը ինձ ասաց, դու ինձ չես կարող ստիպել եւ ասել գնա դպրոց, ես չեմ ուզում, ես պիտի չգնամ, դա դու չես որոշում, մամ ջան, իմ կյանքն է, փոքր երեխա է։ Բայց դա էլ ուրիշ ծայրահեղություն, այնպես այնպես որ դրա հետ օրինակ համաձայն եմ։ Ես նույնպես, որտեմ երեխան պետք է փոքր տարիքից իր պարտականություններն ու իրավունքները իմանա։ Այդ օրը չէր ուզում, չգիտես։ Հա, դա մեկ-մեկ ես ասում, դա չարաճճություն անելու օր։ Հա։
Դե ես առաջարկում եմ բարի գալուստ ասենք իրար, իջան շատ-շատ մերսի էլի ու էլի, ես հուսամ ենք լավ որ ենք իրար հետ անցկացնելու։ Ոտնամուտս թող բարի լինի, ես հեքիաթային, ես քո փոքրիկ տղիակում, չեք պատկերացնում, ինչ դրական այսպես լիցքեր կան քո տանը, աուրան ան այսպես անասելի լավն է։ Շնորհակալ եմ շատ։ Քեզ հարմար տուն ունես։ Ինձ հարմար է։ Ես քեզ հարմար եմ տանիք։ Մերսի, շատ շնորհակալ եմ։ Ես առաջարկում եմ մենք մեր նույն խաղունգինով տեղափոխվենք ճաշի սեղանի շուրջ։ Այո։ Համտեսենք մեր առաջին ուտեստը եւ շարունակենք զրույցը։ Սիրով գնացիք։ Պատրաստելու եմ սալորով, բազուկով ֆանտաստիկ աղցան։ Ինձ անհրաժեշտ է խաշած բազուկ, սալոր, թարխուն, բազուկի տերևներ, սող եւ նաեւ բուրատա պանիր եմ վերջում վրա ընդնելու, բայց եթե ձեռքի տակ չունեք բուրատա, օգտագործեք ամենաբարձր եւ հասարակ պանիրը։ Բազուկի տերևներ, թարխուն, մի քիչ սող կանաչ, կարմիր բազուկ, ես այն արդեն խաշել եմ, եւ կարմիր սալոր։ Ավելացնում եմ 1 բուր աղի գետնանուշ եւ դնում եմ 1 հատ բուրատա պանիր։ Լիլ ջան, մեզ բարի ախորժակ, հուսամ կհավանես։ Վստահ եմ, ես արդեն հավանել եմ, բայց անողոք կգտնվես իմ հանդեպ, չխնայես ինձ, կասես, տեսակից համապատասխան չի, բայց քո պարագայում ես նույնիսկ տեսակս կարող եմ չգործածել եւ հանգիստ արտահայտվել։ Հիմա փորձում ենք։ Հա, ես սիրում եմ այդ այս վիճակը շատ։ Ոնց ասեմ, անտանելի, ահավոր լավն է, անկեղծ եմ ասում։ Մերսի շատ։ Մեզ բարի ախորժակ։ Մերսի բարի ախորժակ։ Լիլիս, որ ասում ես տեսակիս համապատասխան չի, այսինքն սովորաբար չես ասում։ Այսինքն չէ, կարող է սխալ այդ պահին արտահայտվեցի։ Ես ուզում եմ ես ճիշտ հասկանամ։ Ես վատ բան ասել չգիտեմ։ Նույնիսկ եթե ինչ-որ մեկ ասմալի իր մի հատ երկս լսի, լավա թե վատա, եթե մեկ ուրիշը կասի, չէ, էլի լավ չի, ես այդ լավ չին նույնպես մտածում եմ չնեղացնելու համար գեղարվեստորեն ասել։ Ասում եմ, վատ չգիտես, զարմացած եմ, բայց մի տեսակ քեզ ես այ ավելի էս տեսակի մի երկ կսազեր։ Ես ամեն ինչին եմ, որ մոտենում եմ մի քիչ ավելի ուրիշ ձևի, հա։ Իսկ դա չի խանգարում ոլորտում, որովհետև միայն գնահատական տալը չի, նաև քեզ են գնահատականներ տվել առաջին օրվանից սկսած եւ պիտի որ կարողանա իր ժամանակի ընթացքում ձեռք բերել այդ հմտությունը, որ այո, ինչ որ միտեղ նաև ուղիղ եւ կոպիտ։ Ճիշտ ես ասում, բայց ինձ ճանաչողների պարագայում, քանի որ իմ տեսակը գիտեն, իմ ընկերները ճանաչողներ, իսկ երկրպագուները արդեն եթերներից հասկանում են իմ տեսակը։ Ես եթե միանգամից չեմ ասում, վախ, էս ինչ լավն է, իրոք շատ լավն է, ահա որ պաուզա է սիրում, եթե չեմ ասում, ահա որ լավն է, այլ ասում եմ լավն է, բայց օրինակ այդ բայցը ես մեղմացնել եմ, հասկանում են, որ չէ, մի բան են չի, արդեն գիտեն ինչ միտումով եմ ասել, բայց ինձ եղել են եւ ինձ նման հանդիպել են եւ ինձ նման մարդիկ եւ են մարդիկ, որ չոր ու կոպիտ, ինչ ոնց կա այդպես են, չէ, ամեն ինչ ասում, երկու լեզուն էլ հասկանում եմ ես, քանի որ երկու դեպքն էլ ինձ հանդիպել են, բայց իսկապես շատ համեղ է։ Մերսի, շատ հաճելի է լսել։ Լիլ, այդ որ ասում ենք 90-ականների սեքս խորհրդանիշ, դա
Ոչ, ես եմ առաջին մարդը, որ ասում եմ դրա մասին, այնպես ընդունված է, հա, քո մասին մենք պիտի ասենք 90-ականների սեքս խորհրդանիշ, որտեղ առաջինն է իր, ով թույլ տվեց իրեն գիշերազգեստով տեսահոլովակ ունենալ, ով թույլ տվեց իրեն համերգներին կարճ շորտերով, այսպես անդրավարտիքին հասնող շորտերով ելույթներ ունենալ եւ չվախենալ դրանից։ Ինձ հետաքրքիր է այ հիմա, երբ որ դու նոր ժամանակներում եսպես երկրորդ շնչառությունը բացվեց քո, հնարավորություն ունես կրկին այդ սեքս խորհրդանիշի ստատուսը պահելու եւ շարունակելու։ Մինչեւ հիմա էլ մեծ համերգներին, նույնիսկ մեր ակումբային կյանքում ինձ ներկայացնելիս միշտ այդ բառը հնչեցնում են։ Սամվել օրինակ Գրիգորյան միշտ ասում է ամենացանկալի, որը բնականաբար ինձ ավելի հաճելի իհարկե ամեն դեպքում այդ ավելի էլեգանտ է համար, չէ՞։ Սեքս բառը միշտ կապում են ուրիշ բանի հետ, չէ՞, գործողության հետ, որը ոչ մի նորմալ կնոջը դուր այդքան էլ չի գա, բայց ես արդեն սովորել եմ, որ ամբողջ աշխարհով ոչ առաջինը, ոչ վերջինը, որ պիտի այդ բառի մասին հնչի։ Հիմա մի քիչ այլ է, որդի ունեմ, ով 15 տարեկան է արդեն, մի անգամ ինքը ասաց, մամա, քեզ լսել էր արդեն սեքսին ոլ բան, բայց մի բան ասեմ, վատ բան չկա դրա մեջ, դա գիտես ինչից է, դու շատ սիրուն ես, դրա համար են քեզ այդպես անվանում, այսինքն բոլոր տղաները, որ տեսնեն, քեզ կհավանեն, ասեն, ինչ սիրուն աղջիկա։ Ես դրանից վատ չեմ զգում, ու ինքն էլ, որ այդպիսի մտածելակերպ ունի, ես էլ արդեն ձերբազատվեցի այն բարդույթներից, որոնք որ կարող էին լինել, ու այդպես, բայց բաներ կան բնականաբար, ես արդեն 20-քանի տարեկան չեմ, 30-քանի տարեկան չեմ, ես արդեն ամեն ինչ անելիս, ես առաջ եթե մտածում էի մամաս, ես ու եղբայրս միշտ մտածում ենք մաման, մաման ինչ կասի, այո, հիմա արդեն 15 տարի է ես մտածում եմ առաջինը որդուս մասին, բայց ախր նա եւ փոքր երկրում ապրող մարդկանց մոտ անխուսափելի է իհարկե այդպես մտածելը։ Մենք միշտ մեր մտքի ծայրում ունենք հարևանը ինչ կասի, բարեկամը ինչ կասի, որդիս ինչպես կվերաբերի, բնականաբար, որտեղ փոքր սոցիումի մեջ ենք ապրում, բայց վերջի վերջո երբ ենք մեզ համար սկսելու ապրել, դա մեր ազգի գենի մեջ է, ես կարծում եմ, իհարկե մեր մեջ նույնպես բացառություններ կան, ովքեր կյանքում այդպես չեն էլ մտածել, իրենց ոնց հարմար է եղել այդպես ապրել են, բայց մեծամասնության հարցում դա մնում է մեր ազգի գենի մեջ, բայց մի բան ասեմ, նույնիսկ այն տարիներին երբեք մեր ընտանիքը չի մտածել կողքից ինչ կասեն, որովհետև հենց այդ իմ համարձակությունը փաստել է դա, որ այսինքն այս մի ընտանիքում մի քիչ ուրիշ ձևի են մտածում, ավելի բաց են, ավելի ազատ են անկաշկանդ, երբեք մենք դրա մասին չենք մտածել, ու բախտս էլ մի հարցում է բերել, որ արդեն իսկ մեր այդ ճանաչվածությունը, մամաս, պապաս շատ սիրված մարդիկ են եղել մեր քաղաքում, մեզ ընկալել են արդեն մերոնց սիրելով, հետո ես ու եղբայրս ենք եղել, մենակ չեմ եղել, ու ես ոնց ուզել հակնվել եմ նույն Ալավերդի քաղաքում, երբեք իմ մասին վատ բան չեն խոսել, ու միշտ ասել են, ինքը ինչ ուզում է, ինքը պիտի ակնի, կարող է իրենց քույրերին արգել են, մյուսներին արգել են, բայց իմ պարագայում իրենք համարել են ճիշտը դա, որը իմ կյանքի ամենամեծ երջանկությունն է եղել, ու իրենք էլ Ալավերդիկ են, քան մաքուր են, իրենք վատ բան չեն տեսնում, նույնիսկ իրենց աչքով վատ ինչ-որ բանի, դրա մեջ փորձում են գտնեն ինչ-որ մի լավ բան ու առաջնորդվեն դրանով։ Կրկին շարունակելով երկրորդ շնչառություն հարցին, 90-ականներին քո երգերը հնչում էր, չասեմ, ստադիոններում, ոսկե աշուններում, բնակարաններում, ռադիոներում եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ եկան նոր ժամանակները, երբ Լիլիթ Կարապետյանը փորձեց նոր կերպով ներկայանալ, նոր երգերով ներկայանալ, բայց արդյոք կարողացար կրկին գրանցել այդ հաջողությունը, որ ունեիր 90-ականներին։
բնականաբար նույնը չես կարող, որովհետև ամեն ինչ ավելի հասանելի է դարձել եւ դու չես կարող ավելի զարմացնել, քան առաջ, կամ նույն կերպ զարմացնել մարդկանց, քան առաջ։ Ճաշակները փոխվում են, բայց ես դժգոհ չեմ եղել, քանի որ ինչ որ լրությունից հետո 14 թվականին ժամանակին երկը եւ տեսա Հոլովակը, իսկապես ինձ երկրորդ շունչ էր համարձակության ու ամեն ինչի որակի, այնպիսի մարդկանց հետ էի ես աշխատում այդ ժամանակ, որ անհնար էր որակ չտալ։ Եվ ես հասկացա, կողքից միշտ ասում են Լիլո բում ես արել, Լիլո բում ես արել, չէինք պատկերացնում, որ այդ լրությունից հետո սենց ուժեղ գործ կանես, իսկապես ես նույնպես սենց արժեքավոր գործ արեցի, թե այսպես, թե մնայուն, մինչև այսօր էլ այդ երգը… Ո՞ր ստեղծագործության մասին է խոսքը։ Ժամանակին է կոչվում։ Ժամանակին։ Ինձ էլի, էլի, ինքը շատ սիրվեց։ Բայց այն ու ամենայնիվ, գուցե ցավացնեմ հիմա մի քիչ, կներես, բայց այն ու ամենայնիվ չդարձավ այնպիսի մի հիթ, որ ասեմ, «Վաու, կամբեք», նորից վերադարձ, կամ դրանից հետո գուցե հաջորդ ստեղծագործությունները նորից այդքան բումային չեղան, որովհետև հիմա ես կարծում եմ ոչ ոք էլ մեր առաջվա բումերը ոչ ոք չի գրանցում։ Այսինքն մեր ժամանակ երկրպագունները, մի քիչ չեմ սիրում այդ բառը, բայց կարող եմ ասել, որովհետև այդպես էր, կուրորեն պաշտում էին։ Այո, ապրում էին իրենց սիրելի երգչով, այո, ես ընդհանրապես պաշտամունք այդ դարձած ոչ մի բանը չեմ կարողանում ընդունել, բայց մեր ժամանակ այդպես էր։ Մեր ժամանակ գալիս էին լացելով, հիմա դե ասա ես ինչ երկրպագուն, ես ինչ երկչի, պաստառները տանը կծրած, լացելով գնաց, գալիս էսպես դիպչում էին, լացում էին օրեր շարունակ, նույն մենք լավ մտերիմ ընկեր ունենք իրար հետ, որ այսօր էլ անունը տվեցի, իրենց ընտանիքի հետ մենք այդպես էլ ծանոթացել ենք, իրա քույրը 3 տարեկան էր, ինչքան էր ջերմությունը 40, Մանուշի իրենց մաման զանգեց, ասեց, «Մարետա ջան, խնդրում եմ, Լիլիթի հետ կարող եք գալ, երեխան շատ վատ վիճակում է, ես չգիտեմ ոնց օգնեմ իմ երեխուն, հիմա էլ քնածա ու զառանցում է երազի մեջ, Լիլիթ Կարապետյան, Լիլիթ Կարապետյան»։ Մաման մեզնից երկու շենք վերև էին ապրում, մաման ասեց, «Վայ Մանուշ ջան, ես ինչ վատ բան ասեցի, Լիլիթ հագնվի»։ Ես, Կարենը, մաման գնացինք իրենց տուն, Տաթևը այսպես գանգուր հրեշտակի արտակինով երեխա էր, ջերմությունը բարձր կարմիր թուշիկներով պարկած օրորոցում, գնացի ես մենակ ասել եմ, «Տաթև, Տաթևս, Լիլիթն եմ, ես եկել եմ ես երեխան սենց ինչ որ բան դե», ջերմությունը բարձր բացեց, նայեց ինձ, նստեց, ասեց, «Լիլիթ Կարապետյան, անցավ այդ երեխու հիվանդությունը»։ Ու նման դեպքեր մազերի չափ ենք ունեցել։ Լիլ, ուր կորան այդ երկրպագունները, աշխարից ընդհանրապես։ Աշխարից, հենց ցավը այդ է, ավելի լավ է մենակ մեր երկրում լիներ, կամ ինչ որ, չէ, փոքր մասայի մեջ, աշխարից վերացան։ Ես չգիտես ինչու ամեն ինչ կապում եմ համացանցերի հետ, շատ հասանելի լինելու հետ, եւ կարծում եմ ճիշտ եմ այդ հարցում։ Այն ժամանակ եթե մարդիկ անհասանելի էին, հիմա ավելի շատ ռեյտինգներ ունես, եթե շատ հասանելի ես, հա, շատ սթորիներ ես անում, շատ ռիլեր ես դնում, այսինքն դու քո ամեն ինչը ներկայացնում ես, որը այդքան էլ մեր սրտով չի, որտեվ հին ենք, հա, բայց պիտի նաև հետ չմնաս ժամանակ։ Իսկ երկարվեստում առհասարակ հիմա ի՞նչ էտապ է, օրինակ հիմա եթե խոսենք, հա, մեկը ժամանակագրությունը ուզեն ներկայացնի տարիներ անց, ու խոսի 20-ից 25 թվականների մասին, օրինակ, ի՞նչ պիտի գրեն, ի՞նչ ուղղությամբ գնում էր երկարվեստը, ի՞նչ ենք երգում հիմա։ Երկարվեստը, ով ինչ ուզում երգում է, մարդկանց ճաշակնել ես չեմ դժգոհում, որովհետև իմ լսարանը մեկ է կա, մի քիչ քչանալով, մի քիչ շատանալով, նայած ես ինչ եմ ներկայացնում, բայց
Փառք Աստծո, երևի հներից եզակի մարդկանցից եմ, որ մինչև հիմա ես աշխատում եմ, նոր երկեր եմ ունենում, նոր տեսահոլովակներ, մշտական աշխատում եմ ակումբներում, որից ես չեմ դժգոհում, քանի որ այս երկրում դա էլ արդեն մեծ բան է, որ ակումբների կամ ռեստորանների մեծամասնությունը սիրով ուզում է, որ դու իրենց հետ համագործակցես։ Դու աշխատում ես ամբողջ գիշեր։ Ես շատ եմ սիրում իմ գործը։ Ես երկել եւ մարդկանց, եւ իմ ընկերներին, որ ես գիտեմ, ամեն օր ժամը 10-ից կամ 12-ից գնալու եմ իմ սիրելի մարդկանց տեսնեմ մի քանի ժամ էլի իրենց հետ։ Ես դրանից չեմ հոգնում։ Ես գիտեմ, որ բարձրանում եմ բեմ, իմ սիրելի երգն եմ, ես ստիպված երգեր երբեք չեմ երգել, որ վայ, ես ինչ երգը փող ա բերում, երևի դա էլ մեծ կապ ունի։ Իսկ արդյոք այսպես պիտի արտահայտվեմ, որովհետև դա է միակ բառը, չի կպչում այն պիտակը, որ ակումբի երգիչներ են։ Ժամանակին կպչում էր, եղել է ժամանակ, որ այդ պիտակը կպել է, ինձ նույնպես, բայց հիմա էլ չէ, հիմա որովհետև դա դարձել է ապրելակերպ, եթե ժամանակին, հետո ես չեմ ընտրել իմ, ոնց այսօր մենք մի պահ, որ խոսեցինք օթեր փակելու մասին, չէ, ես բեմի երկչուհի եմ եղել ժամանակին, երկել եմ միմիայն բեմերում, մեծ բեմերում, բայց քանի որ որոշ մարդկանց թեթև ձեռքով իմ օթերը փակվեցին, TV-ներ կային, որտեղ ես սև ցուցակներում էի, իմ տեսահոլովակներն ու երկերը պիտի այդ TV-ներով չհնչեին, մի խոսքով բնականաբար ինձ էլ ապրել էր պետք, և եկավ 2000 թվականը, ես արդեն մնացի առանց իմ եղբոր, ես մամա ունեմ և ես պարտավոր եմ իրեն լավ պահել, քանի որ նա էլ ինձ է, ինձ և եղբորս լավ է պահել ամբողջ կյանքում, դրա համար ես որոշեցի միակ ելքը 2000 թվականին մտնել ակումբ, էլի իմ շատ սիրելի ընկեր Սամվել Գրիգորյանի ձեռքով եկավ, համոզեց, առաջին օրերին գնում էի որպես հաճախորդ, կեղծամ էի դնում գլխից, որ մարդիկ չճանաչեն, որ ես կարողանամ ադապտացվել այդ ամենի մեջ, հետո մի ամիս հետո ես հասկացա, որ ինձ ապրել է պարզապես պետք, հանեցի կեղծամս, որ ասում են կոսը սքանդեցի, ու բարձրացա ակումբի բեմ, ու մտավ եմ 2000 թվականից մինչև 2024 թվականը, ես ապրում եմ ակումբային կյանքով, իհարկե երկրից դուրս միշտ մասնակցել եմ համերգների, խնջույքների, բայց եղել են դեպքեր, որ նույնիսկ իրենք մտածել են, ես էլ չեմ երգում, երգով չեմ զբաղվում, քանի որ գլխավոր ծելեն ինձ չի կանչում, մարդիկ էլ չեն տեսնում, նույնիսկ պարսկահայեր կային, որ Պարսկաստանից եկել էին այդ իմ ակումբ, տեսան, զարմացան, հետո մոտեցան, ասում են, բա մենք գիտենք, դու էլ չես երգում եղբորից, թե ասում են, չէ, ով է նման բանը ասել, երգում եմ ու համերգ առաջարկեցի, մեկ ամսով գնացի Պարսկաստան, այսինքն նրանք իրենց այդ սև գործը արել էին մեկ ամ, բայց Փառք Աստծո, ես ամեն ինչի մեջ փորձում եմ լավ բան գտնել։ Բրավո։ Անպայման կշարունակենք թեման հաջորդ ուտեստի շուրջ, իսկ հիմա մեզ մի քանի րոպե հանգիստողեք, վայրենք մեր աղցանը։ Պատրաստելու եմ իշխան ձկան ֆիլեն հոլանդես սոուսով, ի դեպ իշխանի ֆիլեն ինքս եմ առանձնացրել, մի հատ գովացեք ինձ, խնդրում եմ մեկնաբանություններում, ձուկը դնում եմ ջեռոցը, բարձր ջերմաստիճանում, այնքան որ կարմրի, անցանք հոլանդեսի պատրաստմանը, մեզ անհրաժեշտ է 4 հավկիթի դեղնուցը, դեղնուցը դնում ենք արդեն եռացող ջրի վրա և սկսում ենք հարել, անդադար հարվող ձվի վրա ավելացնում ենք մի փոքր ջուր,
ավելացնում եմ 1-2 ճաշի գտալ կիտրոնի հյութ, ավելացնում ենք աղ և սև պղպեղ, որ խնդրեմ կարաս միատ ու սենց հանեզ ես աղանեմ, և ավելացնում եմ 150 գրամ նախապես հալացրած կարակը սենյակային ջերմաստիճանի։ Վերջ սոուսը պատրաստ է, կարող եք վերցնել և համեմել այնպես ինչպես ուզում եք։ Ձուկը արդեն պատրաստ է, մնաց մատուցեմ։ Ես գիտեմ, որ դուք ընտանիքով ձուկ շատ եք սիրում։ Այո, շատ։ Ես և որդիս անջապ։ Առաջարկում եմ տակար ռեզերվով վայելենք, 2020 թվականի բերք է, Արենի և Սապերավի խաղողի սորտերն են, և ես է զարդանախշը շատ եմ սիրում։ Շատ սիրում։ Հա, հայկական զարդանախշեր են։ Ես թվում է վերջում ես եսպես եմ լինելու։ Էլմի, դու ոչ մի կում չես խմում, ես ամեն ինչ տեսնում եմ։ Մի կումը կնում � Հայ, չեք պատկերասնում բույրը ինչ լավն է արդեն։ Ես էլ եմ վախով փորձում, առաջին անգամ եմ Հոլանդես պատրաստել։ Դա վաստացվել, այո։ Շատ լավն է, եմ բուշ չկա։ Ես ամբողջը ես եմ վիլ ես արգել, հանել եմ պշերը բոլորը։ Մեր տան խնդիրն է դա։ Հա, մի քիչ իհարկե բարդ գործա, բայց մի քանի անգամից այսպես ձեռքդ վրա են գնում ու մեդիտացիայի նման է դառնում, գիտես, երբ որ նախապատրաստվում էի, մտածում էի, հիմա մի 10 ձուկ լիներ, հաստատ փշահան կանեի, ոսկրահան կանեի ու կհանգստանայի նաև։ Լիլ, մեր զրույցը ակումբային թեմայի վրա ընթատվեց, բայց ինձ դեռ այդ թեմայի շուրջ մի քանի բան կա, որ շատ հետաքրքրում է։ Անկախ նրանից, որ դա հիմա ապրելու քո ամենառացիոնալ տարբերակն է, ֆինանս աշխատելու, նախ արդյոք այն ֆինանսը, որ այնտեղ վաստակում ես, բավարարում է քեզ ապրելու համար։ Քչով միջինով կամ քչով բավարարվող մարդու դեպքում բավարարում է, և երևի թե մի քիչ էլ բախտս բերել է, որ երկերս ժամանակին հիթեր են դարձել, ժողովրդի մեջ դեռ նստած է, և նույնիսկ նոր սերնդի երեխեք, որ գալիս են մեզ մոտ, երեխեք չէ, դե երեխեք արգելված են, 20-ի տարեկանները, նրանք էլ համ հին երգերս են սիրում, համ արդեն 2014 թվականից ես կոմ եղած երգերս, և աշխատել եմ մի քիչ ժամանակին հարմար երգեր ունենալ, պիտի այդպես չլիներ, բայց քանի որ այդպես է ստացվել, ինչ-որ մի կերպ աշխատում ենք մի քիչ ավելի համեստ ապրելակերպ ունենալով, այդպես, այլ ընտրանք չունենք, այո։ Ակումբային կյանքը շատ դեպքում սպառում է արտիստին, սպառում է էմոցիոնալի իմաստով, շփումների իմաստով, որտեւ շատ մոտ է այն ու ամենայնիվ հանդիսատեսի հետ, մաշվում ես, կարծում եմ, պիտի որ մաշվել, ինչ-որ մի կետից զգում ես այդ մաշվածությունը, ինչ ես մտածում հետոյի մասին? Հետոյի մասին աշխատում եմ չմտածել, քանի որ ցավ է պատճառում, և տեսնելով թե ամբողջ աշխարում նույնպես ամեն ինչ խառնվել է, թե մեր երկրում բնականաբար արդեն ավելի շատ երևում է, ավելի փոքր չէ, պետություններում է ամեն ինչը, ես աշխատում եմ իմ ուղեղը չծանրաբեռնել, չմտածել, ինչ էլ մտածում եմ, աշխատում եմ ինչ-որ ավելի պայծառ պատկերացնել, ինքնախաբեությամբ եմ ուզում զբաղվել, որ գոնե իմ օրը կամ օրերը չփչանան։ Ոչինչ չէ, որ չհամաձայնեմ ու չհավատամ, գիտես ինչու, որովհետև եթե ասեր այս նույն բանը կին, ով երեխա չունի, կասեի, դե հիմա, այո, այսօր լավ է, վաղը կհասկանանք, բայց ես վստահ եմ, որ միշտ պլան բ կա գլխիդ մեջ, որտև երեխա ունես։ Պլան բ կա, որը չեմ ուզում լինի, դրա համար չեմ ուզում մտածել դրա մասին, բնականաբար, եթե գալիս է մի պահ, երբ մարդիկ, ես այն մարդկանց հիշ չեմ, որ ասեմ, հենց սկսեմ մի քիչ ավելի վատ ապրել,
ես կլքեմ իմ հայրենիքը, չէ, ես ժամանակին էլ եմ պահերեն եղել, որ ոչ թե վատ եմ ապրել, այլ շատ վատ եմ ապրել, նույնիսկ զուգագուլպայի և օծանելիքի գումար չենք ունեցել ես ու եղբայրս, բայց արդեն հայտնի մարդիկ էինք, այսինքն ես անցել եմ այդ փուլերով, պահի տակ զգում եմ, որ կարող է և գա էլի այդ ինչ-որ, դրա նման մի ժամանակ մեր կյանքում, էլի մի անգամից ինձ շեղում եմ, որովհետև նևրոզ ունեցող մարդիկ, մանավանդ երբ կարողանում են հաղթահարել, իրենք պիտի այդ վատ կպչուն մտքերը աշխատեն շուտ իրենց ուղեղից դուրս նետեն, որ չփչանա ամեն ինչ, առօրյան երեխու հետ արդեն դժվար է բնականաբար, բայց որ լավ վատից խոսենք, համարենք այդ մեր մտածած այդ վատ տարբերակն է, շատ եմ սիրում Իսպանիան, սիրով կապրեմ այնտեղ, ճիշտ է, շատ դժվար ինձ համար կլինի, քանի որ ես հայերեն լեզվով երգող երգչուհի եմ, ռուսերեն երգեր նույնպես երգում եմ, այսինքն իմ աշխատելու դեպքում արդեն չեն է լինում, ես այնտեղ չեմ կարող, ես ուրիշ բան պիտի մտածեմ, ես գործից խուսափող չեմ, ամաչող չեմ։ Գուցե բիզնես նախագիծ ինչ-որ, որ ոլորտի մարդիկ բոլորը սիրում են, չէ, եթե մի քիչ հայտնություն ես, բիզնես, բայց դրա համար էլ մի բան պիտի ունենաս, որ ինչ-որ մի բանի մեջ կարողանաս մտնել, չէ։ Շատ շատերի համար բարդ է պատկերացնել, որ Լիլիթ Կարապետյանի նման տաղանդավոր և հմայիչ կինը մի բան չունի կողք դրած, այդ ոնց է ստացվել, որ այսքան տարի աշխատելով, այսքան հմայիչ լինելով, վստահ եմ հարյուրավոր երկրպագուներ և կավալերներ ունեցող մի մարդ, չունի այնպիսի մի կապիտալ, որը հետագայում կկարողանա օգտագործել, ոնց է ստացվել։ Որովհետև ես միշտ սիրել եմ իմ ցանկացած կարիք հոգալ ինքս, ես թույլ չեմ տվել ինձ սիրահետող ինչ-որ մի մարդ, նվերներ ես նույնիսկ մեքենա եմ նվեր ստացել, բավականին թանկարժեք, նույնիսկ ինձ տուն են առաջարկել, որ նվիրեն, այսինքն եթե ես տեսակով այսպիսին չլինեի, ես հիմա մի բիզնես չէ, մի քանի բիզնեսներ կունենայի, տներ կունենայի, այսօրվա դրությամբ փոքրիկ ինչ-որ մի հողակտոր, որի մասին էլի խոսեցինք, որ որդուս խոսք եմ տվել, որ 4 տարվա ընթացքում պիտի անեմ ամեն ինչ այսպես տնտեսելով, որ մի 400 քառակուսի մետրանոց հողակտոր ունենամ, փոքրիկ ինչ-որ երկու հարկանի տուն կառուցենք, լողավազան, որ փոքրիկ ունենանք, ամառային ինչ-որ նստելու տեղ, ամոթ է, ճիշտ է, ես ինքս հասկանում եմ, որ դա ինձ համար երազանք է ու այս պահի դրությամբ ինքը նույնիսկ անհասանելի երազանք, այսինքն չունեմ, բայց դա իմ տեսակն է, ես եմ որոշել, որ ես այսպես պիտի ապրեմ, ես իմ սկզբունքներին չեմ դավաճանել, մերժել եմ բոլոր կողքից եկող, ես միայն նվեր ընդունել եմ իմ հարազատների կողմից, ում ես ոչինչ չունեմ տալու այդ գումարի կամ նվերի դիմաց, որովհետև ես դա համարում եմ սխալ, իմ պարագայում, մյուսները ոնց ուզում են թող այդպես ապրեն, բայց հուսանք, որ լավ կլինի, արդեն լավ է, արդեն լավ է, ես միշտ սիրում ասեմ ասել, լավ է այնտեղ, որտեղ մենք կանք և երբ մենք ապրում ենք, ամեն մարդ կերտում է իր ճակատագիրը, ճիշտ է, ճակատագիրը ի վերուս տրված է, բայց քեզ տալիս են հնարավորություններ էլի ի վերուստ, որ դու չէ ճիշտ օգտագործես, բայց դու ինքդ ես որոշում, դա ինչպես օգտագործել ընդունես, թե չէ, որն է ճիշտ։ Երբ Մհեր Բաղդասարյանի մոտ հարցազրույցի էիր, ես խոսել ես դրա մասին, դրա համար եմ ինձ թույլ տալիս այդ թեման շոշափել, խոսում էիք Վազգեն Սարգսյանի մասին, Սպարապետի մասին, ես գիտեմ, որ ընտանիքը բավականին սուր էր մինչ այդ եղած դեպքերի մասին արձագանքել, բայց դա առաջին անգամն էր, որ դու հանիրավի խոսեցիր դրա մասին, ինձ հետաքրքիր է, այդ հարցազրույցից հետո ընտանիքի կողմից արձագանք եղավ, որտե դա առաջին անգամն էր, որ դու բաց խոսեցիր ձեր սիրո մասին, ձեր հարաբերությունների մասին։ Ես էլի կլրեի, եթե ուրիշ խոսակցություն չլիներ,
Այսինքն ես խենթ չեմ։ Եթե այդքան ժամանակ ես լռել եմ, այսինքն մարդը պիտի գժվի, չէ՞, որ այդքան ժամանակ լռել է, հետո միամից սկսեց դրա մասին խոսել։ Եղան դեպքեր, որոնք ինձ հրահարեցին, որ ես վերջի վերջո պիտի ասեմ։ Եվ բնականաբար մարդիկ կան, ովքեր ականատես են եղել մեր այդ ժամանակներին, իրենց այդ շփումները եղել են, մեր կողքին շատ-շատ ընկերներ կային, ովքեր հիմա, մինչև հիմա էլ կան։ Մի խոսքով ես ստիպված խոսեցի և վերջնականապես ինչը ոնց եղել է, ես ներկայացրի։ Ինչու ստիպված, ինչ էր տեղի ունեցել, որ ստիպված խոսեցի։ Լրագրողի հետ կապված հարազատների, հենց պարապետի, ինչ-որ հարցազրույց, ինչ-որ բաներ են եղել, նույնիսկ չեմ էլ կարողանում լավ հիշել, հետո նույն լրագրողը արդեն ինձ զանգահարեց, որ ինձ հետ խոսի դրա մասին, և ասաց, որ վերջերս նման ինչ-որ խոսակցություն եղել է, և ես արդեն հասկացա, որ պահը հասունացել է, որ ես էլ խոսեմ, և արդեն եմ, որ թե քեզ փրկելու համար դու արդեն պիտի իրականությունը բացահայտես, դա արդեն պատվի հարց է, չէ՞։ Այդպես լիներ, ես ամբողջ կյանքում կասեի, ես լռել եմ, այսինքն դրա մեջ նաև լրջությունը կա, այսինքն մերեն ժամանակվա շփման լրջությունն էլ է, եթե լուրջ չլիներ, ես այսպես անկապ այստեղ, այնտեղ տարբեր բաներ կխոսեի։ Խոսքը երկրի առաջին դեմքերից մեկի մասին է, այնպես կարելի էր այդպես վարել։ Իհարկե, ես աշխատել եմ միշտ ցանկացած քայլում, հենց կոնկրետ իմ և իր հարաբերության ժամանակ, և հետո ես միշտ մտածել եմ իր մասին, չանել այնպիսի բան, որը իր պատվին կազդի, չասել այնպիսի բան, որը իր ստեղծած այդ ուժին, այդ հարգանքին, այդ հզոր ամեն ինչի վրա շող կարող է գցել, այսինքն ես համեստորեն այդ ամեն ինչը տարել եմ, բայց հետո ստիպված պիտի խոսեի, ու ճիշտը դա էր։ Ինչ արձագանք եղավ հետո։ Հետո էլ արձագանք եղավ, էլի զանգեր եղան, մի հատ ուրիշ արդեն էլի իրենց բարեկամ հարազատ աղջիկ կա, ում հետ մենք Facebook-ով սկսեցինք շփվել, ով փաստորեն բավականին շատ բաներ չգիտեր, նույնիսկ տեղյակ չէր, և ես նրա հետ կիսվեցի, նա ասեց, նա հասկացավ, որ ես ճիշտ եմ ասում, այսինքն բաներ կան, որոնց մասին ես գիտեմ, ու որը գիտեր միայն իր ընտանիքը, բայց ես էլ գիտեմ, չէ էլի, ուրեմն ամեն դեպքում լուրջ է, այս մարդը ճիշտ է խոսում։ Ինչու էին նրա ընտրության առջև այդպես ըմբոստանում։ Նայեք, ես իրենց էլ եմ հասկանում մի բանում, որ բնականաբար նման ուժեղ, այսինքն այդ լիդեր մարդու դեպքում բնականաբար հնարավոր էր, որ մայրը չուզենար, որ իր որդին ընտրի երկչուհու։ Մորել հետաքրքիր էլ չէր այդ երկչուհու տեսակը, չէ՞, մարդկային գծերը, այդ ամեն ինչը, ես դա նորմալ եմ համարում, ես ինքս ծնող եմ, և դա նորմալ է, արդեն որոշողը սպարապետն էր, նա սիրով կլսեր, մայրը ինչ է ասում, ինչ խորհուրդ է տալիս, բայց որոշողը մեկ է այն մարդն է, ով որ պիտի այդ ընտրությունը կատարի, և եզակի հարցներ, որը որ չէին համընկել կարծիքները նրա և մոր, և ինձ հետ էլ կիսվում էր, որ միակ բանն է, որ ես պիտի իմ սրտին լսեմ, որովհետև ես վերջապես հանդիպել եմ իմ սրտի աղջիկը։ Եթե իրադարձությունները այնպես դասավորվեին, որ դժբախտ դեպքը տեղի չունենար սպարապետի հետ, ողբերգական դեպքը, ինչ ես կարծում, վերջի վերջո ում էր լսելու, սրտին թե Գրետա մայրիկին։ Սրտին, որովհետև մենք արդեն մեր երեկոները անցնում էր մեր ապագա կերտելու այդ երազանքներով, և մենք հենց 99 թվականից, որ պիտի փոխվեր 2000-ական, մենք արդեն որոշել էինք ամուսնանայինք, և դրա մասին շատ էինք խոսում, այսպես երազում էինք, նստում էինք, ինչ-որ մի տեղ, որ գնում էինք,
բնության գրկում, մենք դրանով արդեն սկսել էինք, այնքան էինք այդ խոսել, մոտեցրել էինք, շոշափելի էր դարձել մեզ համար նոր տարվա շեմին այդ մեր քայլը, որ պիտի անենք, բայց այդ չարաբաստիկ դեպքը տեղի ունեցավ, ես արդեն իմ մասին չեմ մտածում, ես ինձ այս պահին համարում եմ քաղաքացի, ոչ սիրելի էակ, դա ամբողջ, մի ամբողջ ազգի համար, մի ամբողջ երկրի համար դա դարձավ կործանիչ և մինչև այսօր։ Այո։ Լին, ինչն էր սիրում քո մեջ ամենաշատը։ Ինքը իմ մեջ շատ սիրում էր իմ ուժը, որը ես մինչ իրեն հանդիպելը ես չգիտեի, որ իսկապես ես ուժեղ աղջիկ եմ։ Իմ ինքնասիրությունս ես միշտ ամեն ինչից բարձր եմ դասել։ Ես երբեք նյութապաշտ չեմ եղել, որը նաև ինքն էր, ինչպիսին նաև ինքն էր, հեչ նյութապաշտ տեսակ չէր, երազային էր, ես իրենից սովորեցի երազել, ես միշտ իմ ընտանիքում ասմունք շատ եմ սիրել, պոեզիա շատ եմ սիրել, որովհետև մեր են 8-ցուրտ տարիներին եղբայրս Գլայդերման էր նվակում, մամաս համ բանաստեղծություններ կարողանում էր գրել, համահայտնի բանաստեղծ Համոսահյան, Սևակ, Չարենց, բոլորի այդ գրվածքները Գլայդերմանի երաժշտության տակ առոգանությամբ արտասանում էր, ես արդեն մանկուց այդ ամեն ինչը, ես ինքս դրա մեջ էի, բայց Սարգսյան Վազգենին էլ այլ կերպ էր, սենց մի քիչ ուրիշ մի բան էր էլի, սենց իվերուստ տրված մի ատինքը շնորք ուներ, որը ես այդպես էլ կյանքում ոչ մեկի մոտ այդպես էլ չտեսա։ Հետագայում հանդիպած տղամարդկանց կամա թե ակամա համեմատում էիր մտքում։ Միանշանակ, ես մինչև հիմա էլ նույնիսկ ոչ անձնական բնույթով չէ, հանդիպած տղամարդ, մինչև հիմա էլ ես ինչ-որ նոր տեղ որ մտնում եմ, ինչ-որ մեկի մեջ, ես որ վազգենական մի բան նկատում եմ, ես ուզում եմ այդ մարդուն փառաբանել ու զարմանում եմ, ուզում եմ տարիներ առաջ ես իմ ընկերներից մեկի ընկերոջը հանդիպեցի, մի տեղ նստած էինք, ես այդքան նմանություն Վազգեն Սարգսյանին ես չեմ տեսել իմ կյանքում, ես ապշած նստել եմ, այդ իմ մոտ ընկերոջը ասում եմ, Ռուբոշ, սենց բան չեմ տեսել, ես ինչ ա, խնդրում եմ, ուզում եմ հետը նկարվեմ, ու ինչի համար եմ ուզում նկարվել, որ տանեմ մամային ցույց տամ, իր մտերիմներին, որ ասեմ ժողովուրդ, սենց բան չեք տեսել, ու այն, որ հասկացա, որ ինքն էլ այն տեսակի տղա էր, որ չէր նկարվի, հաստատ ու իրան շատ շատ են ասել դրա մասին, ես նման բան չեմ տեսել իմ կյանքում։ Լիլ, իսկ խոսում ենք էլ իրա մասին, որ 90-ականերին ամենասիրվածներից էիր, ամենաազատներից էիր, երբևէ այդ թեմայով խնդիր ունեցել է, որ ասի, այ մի քիչ փոխես արդեն մոտեցումներդ, Բալիկ ջան, Ազիզ ջան, դե 16 տարվա տարբերությունը ամենայնիվ, այնուամենայնիվ Բալիկ ջան ասելու հնարավորությունը տալիս էր, այ արդեն արի փոխենք, որտեվ լրջանալու ժամանակն է, թե ընդունում էր ամեն ինչ։ Իր մեծությունը նաև կայանում էր դրանում, ինքը այնքան ուժեղ տեսակ էր, և նաև արդեն մինչ մեր ընկերություն անել է ինքը, այնքան ինձ հետևել է, տեսել է իմ առօրյան, ուր եմ գնում, ինչով եմ զբաղվում, ինչ շրջապատի տեր եմ, ինչ ցեղից եմ դուրս եկել, չէ, այդ ամեն ինչի ինքի իմանալով ինքի ինձ լուրջ առաջարկություն է արել, և այնքան վստահ էր, որ նույնիսկ ինձ համար մի անգամ ինքը չեմ հիշում ուր էր գնացել այդ պետական մասշտաբով, և ինձ համար նույնիսկ ես վիդեո ունեմ այդ հագուստով, շատ գեղեցիկ կիսաշրջազգեստ իր կոստյումով, այդ նվերն էր բերել, հենց իրա մոտ էի, ասեց մի հատ հագին այմ էլի հիանամ, հագա սենց նարմա, ախր իմ չապսը չի այդ կիսաշրջազգեստը, մի քիչ սենց երկար է էլի, թե ես էլ 22-23 տարեկան աղջիկ չի սազում էլի, սենց նայում եմ դեմքին, զգում եմ մի բան համ, ինքն էլ ա զգացել, որ այն չի, ես էլ նայում եմ, չեմ կարում ասեմ, վախ, ես ինչ լավն ա, որտեղ վախի պահը չկա էլի, մեկ էլ սենց նայեց, ասեց, գիտեմ ինչ ես մտածում, կանես ինչ մտածում ես,
կկարճացնես։ Հա, կանես ինչ մտածում ես, արագի մեջ էլի, ոնց որ միշտ էր արտահայտում, ասի ես ինքն կարճացնեմ, ասեց, ասի ոխ, մերսի, ասեց այդ են սիրուն կլինի, ու ես արագ, ես հաջորդ օրը տարել եմ կարճացրել, հեմ, բայց կարճացնելուն էլ ձև կա, էի ժամանակվա իմ կարճացնելը, բայց դե հետ էր ինձ սազում էլի, կարճացլեմ այն օր ամեն ինչ տեղն եկավ։ Իլ այն ժամանակ տենց բաների մասին խոսելը անհարմար էր, բայց հիմա արդեն այն տարիքում ես եւ այնպիսի կենսագրություն ունես, որ հանգիստ կարծում եմ կարելի է խոսել նման բաների մասին, երեխա ունենալու մասին, նկատի չունեմ որպես ապագայի պլան, հա, այդ ընթացքում իրատեսական զրույցներ ունենում էի։ Այո, եւ էլի իմ բախտը այդ հարցում չբերեց ինչ առումով, որ արդեն մինչ այդ վերջին այդ ժամանակները մենք շատ էինք այդ թեմայից խոսում, դե գաղտնիք չէ, ընկերություն էինք անում արդեն, միասին էինք ապրում, կարելի ասել, կարելի է ասել այդպես, երկուս ու կես թե երկու ամիս հետո դեպքը եղավ, ծանր պատմություն, բայց այսինքն այդ պատմություններն են կերտել քեզ, բնականաբար, ու ես նաև խորհուրդ կտամ բոլոր այն մարդկանց, ովքեր նախ մարդիկ, որ ապրում են, պիտի ապրեն այնպես, որ վատ չզգան իրենց անցյալից, դա առաջին հերթին, մի գուցե ես այն երջանիկներից եմ, որ ես վատ չեմ զգում, դրա համար էսպես խիղճս հանգիստ եմ խոսում, բայց ես կուզեմ ցանկացած մարդ իր անցյալից խոսելիս միայն բավականություն ստանա։ Այո, հատկապես երբ սիրո մասին է իհարկե։ Շատ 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 շնորհակալություն ես պատմությունների ինձ վստահելու համար։ Դեբեդ գյուղի իմ սիրելի Պերլե ռեստորանի հաց թուխարանից հատուկ ինձ համար եւ Հերմինե դիալոգ նախագծի համար ուղարկել են այս հրաշալի խորիզով եւ ազնվամորով տորթը, որը ֆանտաստիկ համունի շնորհիվ եւ հատապտուղների, որ սեզոնային օգտագործում են, եւ իհարկե այս համեղ մորի, որը յուրահատուկ բաղադրություն ունի։ Հիմա կկտրեմ եւ կփորձեմ։ Կակաչի սերմերը, ազնվամորին եւ խորիզը հրաշալի համադրություն են, կարող եք գրել Պերլե Դեբեդ ռեստորանից կամ Դեբեդ Բեյքերից եւ ձեզ մոտ կհասնի շատ կարճ ժամանակահատվածում հենց այս նույն համեղ թխվածքից, որը կարող եք եւ սուրճի հետ վայելել եւ թեյի հետ։ Այնպես որ դուք էլ կարող եք թեթևացնել ձեր հոգսը եւ պատվիրել համեղ թխվածքներ ու տորթեր, ինչպես նաեւ հացեր Պերլե Դեբեդից։ Այս մի բանը ես չեմ պատրաստել, բայց պատմություն ունի։ Եվ եթե դեմ չես, ես այս հարցում չեմ ընկերակց եւ քո նվիրած տորթից կփորձեմ, իհարկե դեմ չեմ, նույնիսկ հաճելի է։ Այո, այդ համեղ խորիզով, կակաչի սերմերով եւ ազնվամորով տորթը մեզ մոտ եկել է քո ծննդավայր Լոռից։ Իսկապես։ Այո, Դեբեդ գյուղում կա Պերլե Դեբեդ կոչվող մի հրաշալի ռեստորան, որտեղ աշխատում են հենց գյուղի կանայք։ Այո, ինչ լավ։ Եվ հիմնադիրը Տաթևիկը աշխարի շուրջը 2.5 անգամ պատտվելուց հետո եկել է Դեբեդում առել է մի հողակտոր, որի մասին դու ես երազում։ Եվ այնտեղ հիմնել է ոչ միայն հյուրատուն, այլ նաև շատ բարձրակարգ հեղինակային խոհանոցով ռեստորանը եւ հաց թուխարանը, կտխմորով հացեր են թխում, պատրաստում են տարբեր տորթեր, կրուասաններ, բագետներ եւ այլն եւ այլն, եւ կարելի է առցանց պատվիրել։ Շատ համեղ է։ Եվ հիմա ես մտածեցի, որ շատ ճիշտ կլինի քեզ վերադարձնել մի փոքր մանկություն։ Ուրեմն ես լավ լորեցի չեմ, որ չգիտեմ այդ տեղի մասին։ Ես խոստանում միասին կգնանք։ Մեծ սիրով, ուղղակի կարծում եմ ուտելուց հետո Ազիզ բառը սկսում ես ասել։ Ազիզ։ Այդ էի ուզում ասել, ուղղակի Ազիզ թե։ Ազիզ։ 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 Ազիզ, քո մասին երբ որ ամեն անգամ խոսում ենք կամ հարցազրույցեր են լինում, միշտ սկսում ենք երկար վեստով, բայց քո մանկությունը մի տեսակ դուրս է մնացել մեր ֆոկուսից, այ կուզենամ հիմա մի հատ հետ գնանք էլ իրար հետ Ալավերդի։ Մանկությունս իմ կյանքի 9 տարին իմ կյանքի ամենաերջանիկ, անհոգ, մաքուր ժամանակներն են եղել, մեծացել եմ իդեալական ընտանիքում, հայրս նախ շատ սիրում տղամարդ, մասնագիտությամբ շինարար,
մայրս դեմանկավարժ, շատ սիրուն ընտանիք ենք ունեցել, մամաս ու պապաս երկուսն էլ այսպես գծած են եղել, և մեզ պարգևել են, չգիտեմ, հեքիաթային մանկություն, երբ 9 տարեկան էի, արդեն իսկ հայրս որ կար, մենք երգում էինք, ոչ թե արհեստավարժ կերպով, այլ հայրս լավ դինամիկներ ուներ մեր տանը, այսպես բեմի նման բաներ սարքում միշտ, մեր հյուրերը միշտ վայելում էին, Պուգաչովա է երգում, Ռատարու է երգում, Սանդրա, ով ինձ համար ամենասիրելի երգչուհին է եղել, սկզբից ամաչում էի հենց որտեղ, որ հյուրասենյակում, որտեղ հյուրերն են, ամաչում էի այդտեղ երգեի, ննջարանից, լարով միկրոֆոն էր, ես ննջանում երգում էի, հյուրերը վայելում էին, ծափահարում էին, հետո կամաց առաջ էի գալիս, հետո գալիս էի միջանցք, սենց մի կողմը սեր երևում, հյուրերը գալիս էին սենց մի քիչ առաջ, որ գոնե տեսնեն ինչ դիրքով եմ կանգնած, կամաց այդ բանը հաղթահարեցի, արդեն այդ կոմպլեքսին միջից վերացավ, արդեն հյուրերի մոտ հանգիստ կանգնում երգում էի, 9 տարեկան էի, Կարենն էլ 13, որ պապաս հեռացավ կյանքից, ու մայրս ճիշտ է իր գործը երբեք հետին պլան չի գցել, բայց մեզնով սկսեց ապրել, իր ամեն ինչը նվիրեց մեզ, երաշտական խումբ արդեն ուներ եղբայրս, հետո արդեն ես մտա այդ խումբ, սկսեցի երգել մեծ հաջողություններ, մայրս միշտ մեզ հետ էր, Հայաստանի բոլոր շրջաններով, բոլոր գյուղերով, բոլոր այդ մեր վոկալ գործիքային անսամբլով գնում էինք հյուրախաղերի, նույնիսկ օրեր կային 3 համերգ էինք ունենում Կենթանի, ու այդպես կամաց մտանք ավելի խորացված այդ ամեն ինչի մեջ, փառատոների մասնակցեցինք, դափնեկիրներ դարձանք, Հայաստանում իհարկե դրսում չէ, հետո Կարենը ջազային քոլեջ ընդունվեց, 17 տարեկաներ, ես դեռ 13 էի, ես մնացի ենտեղ, Կարենը մի տարի սովորեց, եկավ ասեց, ոնց որ ինձ չեն տալիս են ամենի, ինչի կարիքը ես ունեմ, ավելի լավ է, ես էլի կամ ձեզ հետ ապրեմ, ու մեր առանձին էտ ամեն ինչը զարգացնենք, ու խորացանք, հետո արդեն մեզ հրավիրեցին արձագանք ստուդիա, ես ավարտեցի դպրոցս, եկանք արձագանք ու սկսեց արդեն մեր մայրաքաղաքային գործունեությունը։ Լիլ, մինչ հասկանալ ինչպես ստացվեց, որ կարողացաք Ալավերդուց Երևան տեղափոխվել, որտեղ դա հեշտ բան չպիտի լիներ, առաջարկում եմ կոնյակ վայելենք իրար հետ, ես շատ սիրում եմ կոնյակի մշակույթը, այո, և Armenia Wine ընկերության V&M կոնյակն է, որը 10 տարի հնացվել է Արամ Խաչատրյանի երաժշտության ներքո, հիմա էլ եթե առիթ լինի անգնաս Armenia Wine-ի գործարան, պատմության և գինու թանգարան, որը հենց ներսում է գործում, և տեսնես ինչպես են կոնյակը ստեղծում, լսելու ես Արամ Խաչատրյանի երաժշտությունը վստահաբար, և հուսամ կհավանես, երաժշտության մասին ենք խոսում Արշի կոնյակով։ Լավ մեն էլի մեր հայերը, մեր շատ, ֆանտաստիկ, թե մեր մեծերը, թե են մարդիկ, ովքեր այդ մեծերի անունը բարձր են պահում, այո, հիմա անկերներս կնայենք, ասեն վաղսում ես, ես ալերգիա ունեմ խմիչքներից, բայց մի կում պիտի անես, գոնե հրաշալի էր, լին ոնց ստացվեց, որ կարողացավ մայրիկը մենակ առանց օգնության, առանց ամուսին, երկու արդեն հասուն երեխաների հետ, որով ծախս էին իրենք իրենց, թե վերած ենք ֆինանսի, ծախս էին վստահաբար, ոնց կարողացավ դուրս գալ, ոնց կարողացավ փակել կյանքի հետ էջ ու բացել նոր էջ։ Կյանքի գնով էր ինք հետ ամեն ինչը կարողանում, ճիշտ է 15 տարի զաքսի վարիչ է աշխատել, որ ամենալավ փողի աղբյուրն է, բոլորս էլ գիտենք, բայց երբեք մայրս կաշարկ չի վերցրել։ Ինչու՞։ Տեսակով այդպիսին էր, նույնիսկ իրեն տրամադրում էին իրեն ծառայող մեքենա, մայրս ասեց ինձ պետք չի, ես չեմ ուզում, ես իմ ճոպանուղիով կիջնեմ աշխատանքի, ճոպանուղիով կբարձրանամ, բայց հետո, որ մենք մի քիչ մեծացանք, ես էլի հարցրեցի, մամ, լավ, դե այսպես մեր լեզվով ասաց, պա դավատից ինչի հրաժարվեցիր, ասեց, ես ամուսին չունեի, դու պատկերացնում ես այն մարդիկ ինչի մեջ, որ ուզում են վատ բան տեսնել և պիտակավորել մարդկանց, ինչեր կարող էին խոսել,
Ասացի, լավ, դու քո կյանքը դու ես, ու հենց այդ տարիքից արդեն երևի իմ մեջ էլ ինքը սերմանել է, որ կողքից ոչ մի բան պիտի չլինի քո ուժերով։ Եվ երբեք սոված չենք եղել։ Չնայած որ ամբողջ ազգը սոված էր, ամբողջ ազգը սոված էր, բայց Սիգի հույսին միայն։ Ուզող տղաներ ունեի, հացի են վատ շրջանը, որ բաներով էր, չեկերով էին։ Այդ տղայի պապան իմացել էր, որ Ալավերդի հաց չկա, չեկեր էլ չեն ճարվում, ինչ որ 3 պարկ հաց Երևանից բերել էր։ Գիշերով դուռը այդպես թակում են, բացեք, բացեք, Մարետա, Կարեն, դուռը բացեք, մաման ասում է, ով այս ժամին տղամարդ, ով պիտի գա մեր տուն, Ռազմիկնա, Ռազմիկ Ձյաձյանը, ու ինձ հերակա կարգով սիրահետող մի տղա կար, շատ լավ տղա էր, իրա պապան մեզ այդպես օգնել էր, ու մեր կյանքում նման բաներ շատ-շատ են եղել, մի խոսքով, բայց մաման են, որ ամեն առավոտ ինքը շուտ արթնանում էր, փեչը վառում էր, կաթը դնում էր, տաքացնում էր, Ռազմիկ ձյաձյայի բերած հացը փրթում էր կաթի մեջ, չեմ ասում ես իմ ինչեր ենք կերել, համեստ ապրող ընտանիք ենք եղել, բերում էր, մեզ քնից արթնացնում էր, մի ափսե ինձ էր տալիս, մի ափսե Կարենին, ուտում ենք, ինքը նոր գնում էր աշխատանքի։ Այս ինչ պատմություն է։ Մի խոսքով այդպիսի ու մայրս մեզնով, իրեն կցած հետին պլան, իր մասին չմտածելով, որտեվ 36 տարեկան մայրս էր, 38 պապաս, որ պապաս մահացավ, ու այդ օրվանից սկսած մայրս իր մասին երբեք չի մտածել։ Դե անիմաստ է հարցնել երկրորդ անգամ ամուսնանալու մասին մտածել։ Ես ու Կարենը խնդրում էինք, նույնիսկ ինքը Կարենը հումորով էր մոտենում, որ մայրս չվիրավորվի, մամ, արի ամուսնացի էլի, մամ, նենց լավ, սենց գեներալ, ես իմ ինչ, սենց տեսականիներ էր էլի առաջարկում, մաման ասում էր, դու ինձ վիրավոր, մենց մեր հումոր եմ անում, բայց հետո էլի խոսմենք, մենք հասկացանք, որ չէ, ուշ չկա, պապայիցս հետո իր անձնականը փակվելա, ասում էր, ես էլ ձեզանով եմ ապրում, ես ինձ ոչ ոք ուրիշ հետաքրքիր չի, իսկապես հասանք մեր համալիրը մեզ համար երազանք էր, ստադիոնի մասին նույնիսկ չենք էլ հասցրել երազել, բայց դա դարձավ մեր երազանքների կատարման են առաջին բաները, որը նույնիսկ դարձավ առօրյա։ Իսկ առաջին այդ մեծ ելույթը հիշում ես? Իհարկե, Համալիրում։ Առաջին մեր մեծ ելույթը Համալիրում, երբ մեզ Ալավերդուց հրավիրեցին, պրոստը Մարիա կար, Վիկտորիա Ռուֆո, Ռուֆո հյուրեր կար։ Այո, ես հիշում եմ։ Այո, եւ բավականին ճանաչված երգիչ երգչուհիներ պիտի երգեին, բայց բոլորի հույսը ավելի շատ ես ու Կարենն էինք, որովհետև մենք ինչքան էլ Հայաստանում ենք ծնվել, Ալավերդում ենք ծնվել, այստեղ ենք մեծացել, բայց մի քիչ դրսի նման էինք երկուսս էլ, թե մեր հագնվածով, մեր արտակին։ Դե լորացի երաժիշտները չգիտես ինչի այդպես են, ռոկի, ասպարեզի տղաներն էլ հիմնականում, դուք էլ։ Եվ համերգին բոլորը երգեցին, ինչպես նաև մենք, բայց վերջում արդեն բոլորին շնորհակալություն հայտնելիս ինքը ձեռքն էր սեղմում բոլորի, հասավ մեզ, իրան չզսպեց ու իրենց լեզվով ասեց, ես իրենց չեմ կարող չգրկել ու չհամբուրել, որովհետև ես հիացած եմ, ու հետո մեզ ասեց, ես ձեզ հրավիրում եմ իմ երկիր, ես ձեզ ամեն ինչում կօգնեմ, այնքան եք դուրս եկել, ու նման առաջարկ նաև Լալիտան և Սաշան երգչուհի, Ոսկե աշուն էին վարում, մեր ելույթով այնքան հիացած էին, առաջարկեցին, որ գնանք տեղափոխվենք Մոսկվա, իրենք էլ մեր պրոդյուսինգ գործ բան։ Ինչու չգնացիք։ Չթողեցին նախ, արձագանք ստուդիայի մեր համագործակցության տարիներն էին, իրենք չթողեցին։ Թողեցին, որովհետև որպես պրոդյուսերներ մտածում էին, ժամանակը չէ, թե պետք չէր, որ դուք այդքան առաջ գնայիք։ Իրենց կոպիտ ասած պրոդուկտն էինք, իրենց մոտ էին մեր երգերը ձայնագրվում, ճիշտը մեր կողմից գրված երգեր էին, բայց անվճար իրենք զբաղվում էին այդ ամեն ինչով, ձայնագրություններով։ Իսկ ինչից հետո արթնացար աստղ, այն որ ասում են առավոտյան արթնացավ արդեն որպես աստղ, այ ինչից հետո էր դա, այդ ստադիոնի համերգն էր, թե առաջին ելույթներ հանրային հեռուստաընկերությունով։ Հիմն ասեմ, այդ աստղ մի քիչ սենց տարբեր բաների եմ զգացել, ես նույնիսկ աստղ զգացել եմ մեր Ալավերդու պայմաններում,
Չէ, բայց այն որ դա քո զգացողությունը չէ, դա արդեն գլոբալ, ավելի գլոբալ դա համալիրի եւ հրազդան մարզադաշտի ելույթը։ Երբ մարդ չկարով չասեր, որ ես ոսկե աշնանը եկել եմ կոնկրետ ձեզ համար, երբ դու տեսնում ես 70,000 մարդ, 70,000 ու երբ քո անունը տալիս են ու այդ մարդիկ գլուխները կորցրած, միայն ծափահարություն, ճչոց ու ամբողջ երգերը դու լսում ես, չէ՞, քեզ այդ հավասար երգում են, չգիտեմ, դրանից աշխարհում մեծ երջանկություն չկա, այ աստղ այդ ժամանակ զգում ես։ Իսկ քո տղան նոր ժամանակների պտուղ է արդեն, հա, լրիվ new generation անգլերենով։ Գիտակցում է այս ամեն ինչը, հասկանում է, որ այ այսպիսին են եղել ժամանակները եւ իր մայրիկն էլ դրա վառ ներկայացուցիչն։ Իմ տղան ավելի շատ զգում է, բացի այն վիդեոները, որ ինքը միշտ նայում է, ինքը իր քերով ապրում է։ Կարեն քերի, Կարեն քերի ու ինքը շատ նման է, թե արտակնապես, թե սրտով։ Ինձ թվում է վերածնված է ինքը։ Այ նման տպավորություն է։ Հա, չգիտեմ, ինձ թվում է հենց դա Կարենն է, մյուս Կարենի միջոցով ինքը էլ եկել է, որովհետև ես երազել եմ տեսել ու դա հենց այնպես չի, այդ երազը եղել իմ կյանքում։ Ու երբ տեղ ենք գնում, նստում ենք տաքսի, վարորդը մի անգամից ճանաչում է, լավ խոսքեր է ասում, վերջում գումար չի վերցնում, կռվով ես գումարը սենց նետում եմ։ Ուր գնում ենք մենք, մայր եւ որդի, հաց ուտելու, բոլորը գալիս են, նկարվում են, էլի գումար չեն ուզում վերցնել, ես միշտ բնականաբար տալիս եմ, եզակի դեպքերա, որ տեսնում եմ հնարավոր չի էլ ստիպել, չեմ վիրավորվում, հա, վիրավորվում են, միշտ ասում ա, դե տղաս անգլերեն շատ լավ է խոսում, իդեալական, ու միշտ ասում ա, մամա ինքան ուրախ եմ, որ դու ես իմ մաման ու դու ես քան famous ես։ Մի խոսքով ասում ես famous-ը մի կողմ, ասում ես բոլորը շատ սիրում են։ Ու ինքը իմ ապրելը միշտ ինչով է ճիշտ արդարացնում, որ ես ճիշտ եմ ապրել, ասում է, մամա դու այնքան լավ բաներ ես արել, դու բարի ես։ Դրա համար ասում է, դու փոքր ես երևում, որովհետև քո սիրտը բարի է։ Դրանից է, որ փոքր ես երևում, ու որ ես տեսնում եմ մարդիկ ինչքան են սիրում, ես հպարտանում եմ։ Ես էլ եմ այդպես ապրելու, ասում եմ, ապրավ։ Իսկ ոնց կվերաբերի, քանի որ տղա է անցում այն շրջանում եւ հայացքները միշտ չի, որ համընկնում է մեր հայացքների հետ այս սերնդի, ինչպես կվերաբերի, եթե որոշես ամուսնանալ։ Ինքը նորմալ կընթունի դա, ես վստահ եմ, որովհետև ինքը մի քիչ իսկապես մի քիչ ուրիշ ձևի մտածող երեխա է, կապը շատ է Միացյալ Նահանգների հետ, միգուցե հետ էլ կապ ունի, ինքը այլ կերպ է մտածում, միգուցե մի քանի տարի հետո ինքը ուրիշ ձևի մտածի, չգիտեմ, բայց ինքը էությամբ նախ միշտ ինքը ասում է, ով ոնց ուզում է պիտի ապրի, նույնիսկ փոքր տարիքից։ Իսկ ինչու չուզեցավ հայրիկի հետ կապը պահել։ Այդ արդեն ես պայքարի մեջ եմ, մինչև հիմա նույնիսկ վերջին ժամանակ։ Ինչու չի ուզում։ Նեղացած է, վիրա։ Չի ուզում ինքը։ Չի ուզում։ Իսկ հակառակ կողմից կա մղումը։ Վերջին ժամանակներս նույնպես Դավիթը մի քանի անգամ զանգեց ինձ, բավականին երկար խոսեցինք, ես խոսք տվեցի, որ ինչ որ մի բան կարող եմ անել, նույնիսկ դրանից առաջ Դավիթը տեսահոլովակեր նկարում 1 հունիսի նախկինում, Կարենը շատ փոքր կա այդ տեսահոլովակում, ուզում էին նույնի ոնց որ կրկնություն, բայց արդեն մեծ տարիքում ես չկարողացա իմ տղային համոզել, որ ինքը գնա նկարվի ու ինքը պատճառաբանեց, որ ինքը այնտեղ գործ չունի։ Ասաց, ես այնտեղ գործ չունեմ, էլի ինքը իմ պապանա, բայց մենք օտարենք։ Բայց կապը կտրվել էր ձեր բաժանվելուց, այսինքն բաժանվեցիք եւ կապը ձեզ հետ կտրվեց, ինչ որ մի շրջան, որից հետո արդեն արձագանքը երեխայի էմոցիաներ այսպես էին, երբ Դավիթի մաման մի գեղեցկուհի ու տաղանդավոր կին, երբ դեռ կենթանի էր, կապը միշտ եղել է ու միշտ նա պահանջել է, որ Կարենին պարտադիր տանի, որ ինքը տեսնի։ Այդ կինը Կարենին նույնիսկ չծնված ժամանակ շատ էր սիրում, իրար հետ միշտ շփվում էինք, ու ինքը ասաց, խոսք տուր, ես գնում էի նկարահանումների, նաև առողջապես վատ էի, որ ընտեղ էլ ստուգվեի, ասաց, հետ էս չէ գալու, որ
հանկարծ այնտեղ ծնվի, ասի ես խոսք եմ տալիս ու ես հետ եկա հենց անկեղծ, որ ասեմ դրա համար, բնականաբար նաև մամաս էլ այստեղ էր, կարող էի ուշ գալ, բայց այդ կնոջը խոսք էի տվել ծնվելուց հետո գայ։ Մի խոսքով հետո, որ այդ կինը արդեն հիվանդություն ուներ, մահացավ, դրանից հետո մի քիչ ուրիշ կերպ դասավորվեց, Կարենս էլ մի քիչ ինձ նման փխրուն է, հոգին շատ ուրիշ ձևի է, մի հատ թեք նայվածքից, մի հատ անզգուշ խոսքից, նույնիսկ ինչ-որ գնացել արդեն Դավիթի իր ընտանիքն ուներ, Դավիթի մաման չկար, Դավիթի երեխաներից կարծես երկուս արդեն ծնվել էին, խոսքի մեջ ինքը դրանից շատ էր նեղվել, ինձ հետ անդադ խոսում էր, որ ասել էր պապ, Դավիթի աղջիկը զարմացել էր, պապ, ինքը քո պապանաբան Կարենը շատ ծանր էր տարել այդ փաստը, հետո էլ ինչ-որ տենց թեթև բնականաբար ոչ մտածված բան ու երեխիս մոտ այդպես փակվեց, հիմա ավելի շատ, եթե առաջ ես կարող էի իր դեմ պայման դնել, չուզելով ինքը մի բան աներ, հիմա ընդհանրապես դա դարձել է ինձ համար ամենաանհնարին բանը։ Թող ուրեմն այլ տարբերակներ գտնի Դավիթը, եթե ուզում է, որը ժամանակին եթե գտներ, այսպես չէր լինի, էլի կարծում եմ։ Ես շատ մեծ անհամբերությամբ սպասում եմ նոր երգերի, նոր տեսահոլովակների ունենալու ենք։ Ես լավ ժամանակ եմ եկել քեզ մոտ եւ լավ նորություններ ունեմ։ Վերջերս մեր բոլորիս կողմից շատ սիրելի Արամ Ասատրյանին նվիրված համերգ կար, որտեղ ես բնականաբար այդ ոճի մեջ չկամ եւ իր երգերից մեկը ընտրեցի, վերամշակեցի, ինձ նոր արեցի, ինձական, որպեսզի ես կարողանամ երգել, շատ սիրուն երգ է ստացվել։ Որ մոտ ապագայում, որն է մեղքս, որ քեզ սիրում եմ, երևի կհիշես։ Մենք ավելի իսպանական էստրադային բան ենք տվել, համուհոտ ենք տվել այդ երգին, որ ինձ գոնե սազի, սպասվում է շուտով դրա նկարահանումը։ Ինձ հեքիաթներ դու մի պատմիր, այդ հին երգի նոր գործիքավորմամբ, թեթև փոփոխությամբ, ուղղակի նոր ձայնագրվել եմ ու մեջը որոշ բաներ փոխել եմ, նոր տեսահոլովակով, եւ տեսահոլովակով անպայման աշխատելու եմ նույն տեսահոլովակը, բայց այնտեղ մեքենաներն այդ թվին համապատասխան, հիմա ավելի էսպես, եւս մեկ նոր երգ, որի մեղեդին Վահենը Ալեքսանյան գրել, բարեր Ավետը Բարսեղյան, այդ երգն էլ Վարուժը շուտով կվերջացնի, եւ դրա տեսահոլովակը նույնպես, այսինքն երեք նոր շատ սիրուն գործեր են սպասվում։ Ես անհամբեր սպասում եմ, որ լսեմ, դիտեմ, կիսվեմ, ինչեւ ձեզ եմ խորհուրդ տալիս, Լիճան։ Ես քեզ ուզում եմ անսահման ահավոր շնորհակալություն ասել, ինչպես դու ես սիրում ասել։ Շատ մերսի այս հրաշալի օրվա համար, ճոպանուղին, որը ներքևից տանում էր վերև եւ վերևից իջեցնում էր ներքև, երևի թե ինձ մեր կյանքի խորհրդանիշն է նաեւ։ Այո, բարձրանալու ենք, իջնելու ենք, ամենակարևորը այդ ընթացքում, այդ ճանապարհին չկորցնենք մեր մարդկային կերպը։ Մերսի, որ այն ինչ որ ճանաչել եմ քեզ, այսօր նույն մարդուն ստանում եմ եւ վայելում եմ այս երեկոն քեզ հետ։ Իսկ դու չես պատկերացնում, թե ես ինչ մեծ բավականություն եմ ստացել, ես ինչ համեղ խորտիկներ եմ ճաշակել, մեկը մյուսից իսկապես անթերի իդեալական։ Ես ուզում եմ, որ քո այն իմ ժամանակներում, որ պահից, որ մենք ծանոթացել ենք ու շփվել ենք, կապ չունի, ավելի հաճախակի թե գործի բնույթից ելնելով, քո այն գեղեցկությունը, այն անկեղծ ժպիտը, աչքերդ, անկեղծությունը, այդ համադրությունը արտաքինիդ, մտքիդ եւ սրտիդ, կյանքում թող չտեղաշարժվի։ Քեզ շատ սիրում եմ քեզ։ Ես վայելեցի պարզապես այսօրվա իմ հյուրի հետ եւ ընթրիքը մեր եւ զրույցը, հուսամ դուք էլ հավանեցիք, անպայման մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը եւ հարցերը Լիլիթ Կարապետյանին եւ ինձ։ Թողեք մեկնաբանությունները Instagram-ի եւ Facebook-ի իմ պաշտոնական էջերում, ինչպես նաեւ միացեք YouTube-ի իմ պաշտոնական ալիքին։ Սիրով, Հերմինե Ստեփանյան.